հոկտեմբերի 27-ը Հայաստանում այլևս չի կրկնվի, ահաբեկչությամբ իշխանափոխություն երբեք չի լինի, եւ այս դեպքում միակ ելքը ընտրություններն է։ Ես նորից հուսով եմ, սա իմ անձնական մոտեցումն է, որ Գյումրիի երկու սցենարը նրանց մոտ չի ստացվի, որովհետեւ մեզ համար այս պահին այս օրակարգը, որը կա, այս իշխանության արտաքին օրակարգը, միակ օրակարգն է, որ այլընտրանք չունի։ Ես օրինակ չեմ տեսնում այստեղ այլընտրանք։ Եթե ընդդիմությունը, ռոբասերժական ընդդիմությունը, այսպես ասեմ, որպեսզի ոչ մեկ չնեղանա, բերի եւ առաջարկի այլ օրակարգ, հստակ, ասեմ, մենք չենք գնում Թուրքիայի հետ սահմանի բացմանը, դիվանագիտական հարաբերություններ չենք հաստատում, դա մեզ ձեռնտու չէ հիմնավորումներով։ Ռուսաստանի հետ նորից վերադառնում ենք հին բարի ժամանակներին, մեր այն ժամանակվա մակարդակին, ԱՄՆ-ի հետ ոչ մի բան չենք ստորագրում, սա ոչնչացնում ենք, ինչ ունենք, չունենք, բայց մենք գնում ենք այս ճանապարհով եւ արդյունքը սա է ակնկալվող։ Կարող ենք մտածել այդ ուղղությամբ, բայց իրենք ոչ մի բան չեն ասում։ Իրենք ասում են, ես իշխանությունը իրեն սպառել է, պետք է այս իշխանությունից ազատվեն, բայց իրենք չեն ասում իրենք ինչ են պատկերացնում։ Այս իշխանությունը գոնե հստակ ասում է, ինչ է պատկերացնում, ինչպիսի ճանապարհ է անցնում։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։